Պարոն Ներսիսյան, ամենայն հավանականության այսօր դուք կընտրվեք որպես փոխքաղաքապետ։ Ինձ համար փոխքաղաքապետերի միջից ամենակարևոր եւ պատասխանատու ոլորտները համակարգող փոխքաղաքապետն եք լինելու եւ ինձ հետաքրքիր է, ես մի բառով մանրամասնեմ, ինչի մասն էր խոսում պարոն Խարժակյանը, որ խոսակցություններ են պատտվում, որ պարոն Սարգսյանը, ձեր նախկին, մեր նախկին գոլեգան, մեր փոխքաղաքապետը, իր սենյակում շատ տարօրինակ այն երևույթի ժամանակ է ձայները, իր սենյակում կարգավորվեց, շնորհակալություն, իր սենյակում նույնիսկ տեսանյութեր էր նկարում, այսինքն դա որևէ օրենքի տարին համապատասխան չի, որևէ տեղ ֆիքսած չի, տեսանյութեր էր նկարում մեծ կառուցապատողների, պարտավորեցնելով ինչ-ինչ բաներ։ Հիմա պարոն Խարժակյանի հարցին դուք պատասխանեցիք այնքանով, որքանով, մենք հետամուտ ենք լինելու եւ ուշադիր։ Հիմա հարցս, խնդրում եմ տոկոսայինով պատասխանել, քանի տոկոս եք պատկերացնում ծավալը ձեր աշխատանքի եւ քանի տոկոսով եք պատրաստ իրականացնել այդ աշխատանքը։ Շնորհակալ եմ, Տիկին Վարդանյան։ Իմ կարծիքով ամենայն հարգանքով ձեր անձի նկատմամբ, բայց իմ կարծիքով տվյալ հարցին որևիցե տոկոսային հարաբերության պատասխանելը իմ կողմից անպատասխանատու կդիտվի, քանզի ես նորից եմ կրկնում, ամենաառաջինը ես 10-օրյա ժամանակահատված եմ ունեցել ուսումնասիրելու, իսկ հաշվի առնելով մեր Երևան համայնքի խնդիրները, այն հարցերը, որոնք մենք ունենք, որ ես դրանք տեսել եմ որպես միջև այդ ՀՀ քաղաքացի երևանցի Սերգեյ Ներսեսյան, ես դրանց եմ լավ տիրապետում, բայց այն խնդիրները, որոնք մենք ունենք աշխատանքային գործառույթների շրջանակում, ցավոք սրտի դրանց այս պայդրությամբ չեմ տիրապետում, բայց վստահեցնում եմ ձեզ, որ մաքսիմալ սեղմ ժամկետներում ես կտիրապետեմ եւ նորից եմ կրկնում, որևէ հերթով խնդիրները կարգավորելով կսկսենք փորձել լուծումներ գտնել համատեղ բոլորս միասին։ Շնորհակալ եմ, պարոն Ներսիսյան, քանի որ վստահ եմ, որ ընտրվելու եք, որպեսզի հետո ելույթ չունենամ, հուսով եմ համագործակցությունը կստացվի եւ դա ուղղակիորեն չեն լինի արտահայտություններ, հուսով եմ չեք լինի կապսուլավորված ընդդիմադիր խմբակցություններից, որովհետև դա շատ կարևոր է, եւ հուսով եմ ի տարբերություն նախկին փոխքաղաքապետի գոնե ընդդիմադիր խմբակցությունների ուղարկած նախագծերը կապված կարևորագույն նախագծերի հետ, ինչպիսիք օրինակ բյուջեն է եւ զարգացման ծրագիրը, ավելի հետևողական կլինեք, ավելի ուշադիր կլինեք եւ կփորձեք գոնե կարդալ, ոչ թե վերցնել դնել մի կողմ, որ դա ընդդիմադիր խմբակցության նախագծ է։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ, Տիկի Վարդանյան, ձեզ վստահեցնում եմ, որ որևիցե կտրականություն, որևիցե խմբակցության, որևիցե անձի նկատմամբ իմ աշխատանքային, քանի որ վստահ ասում եք, ես ձեր վստահ ասացի հետ կապված շարունակեմ, եթե ես ձեր հավանության արժանանամ, ես ոչ մի խտրականություն միանշանակ չի կարող լինել։